Ողջույն բոլորին, այսօր Մարիանան եկել է։ Ինչ սիրում եմ մազերս սերել։ Այսօր Մարիանան եկել է, որպեսզի մենք կատարենք նախապատրաստական աշխատանքներ։ Իր մոտ գրանցվելու են արդեն մոդել հաճախորդներ եւ մենք ուզում ենք լիովին պատրաստ լինենք, որպեսզի արդեն կարողանանք լիարժեք ծառայություն մատուցենք։ Ու հիմա մենք արդեն աշխատում ենք այն ամենակարևոր նյուանսների վրա, որոնք օգնելու են մեզ ավելի հեշտ աշխատենք հաճախորդների հետ։ Ես ուստեղ քանի որ շատ աշխատեցի այս կողմի վրա, ինքը մի քիչ ավելի համատեղից նեղ ա եղել, քան այս կողմը։ Դրա համար դու պիտի եթե երկու հատ ստեղ խատում, թող ես երկու հատ գաս ստեղ խատում։ Հիշեցնեմ, որ Մարիանայի մոտ մատնահարդարումը, այսինքն սովորական չիստկան արժե 1000 դրամ, գել-լաք արժե 3000 դրամ, գելով մոդելավորում, այսինքն լիցք արժե 5000 դրամ, ֆրանսիական դիզայնը արժե 1000 դրամ։ Մեզ ամեն օր անհրաժեշտ են մոդել հաճախորդներ, ասեն կթողնեմ ներքևում, բնութագրում, ցանկության դեպքում հեռախոսահամարը նույնպես կնշեմ, կարող եք զանգահարել։ Հիմա արդեն կատարում ենք հարթացում։ Այն մի քիչ այնտեղ պակասում է։ Չես կարող։ Dans le même petit Amélie and oops ah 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 po pëlqen ah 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 po pëlqen ah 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 po pëlqen ah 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 po pëlqen. Po do me pas, ka po shkoj, po vjen për mas. E kom dit të ki me m'dash, ti me mu, u me të bash. And oops ah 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 po pëlqen ah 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 po pëlqen ah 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 po pëlqen ah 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 po pëlqen. Po më thrati vetëm zemër. E më pëlqen ti kur e don çdo natë. Zemrën time nga, zemrën time nga, nga. Zemër, po më thrati vetëm zemër. Գայանե ջան։ Շատ լավ է։ Մենք այսօր նախապատրաստական դասերին տրամադրեցինք ընդամենը 2 ժամ, այնպես էր, որ Մարիանան ամեն ինչ շատ ընտիր արեց, ուղղակի մեզ պետք էր վերհիշել ու արդեն ոչ թե սովորել, այլ ավելի շատ ամրապնդել ու նաև սովորում ենք շատ նյուանսներ հաճախորդների հետ աշխատելու, այսինքն այս դեպքում ոչ թե արդեն ես սովորացնում եմ ինչպես աշխատել տեխնիկան, ինչպես կատարել տեխնիկան, այլ սովորում է հաճախորդի հետ շփում, հաճախորդի սպասարկում, շատ մանր նյուանսներ, որոնք հաճախորդի հետ արդեն աշխատելուց շատ կարևոր են։ Սովորելու ընթացքում դա մեկ այլ ձև է տպավորվում։